2016 աշխարհի Yezidiների համար ավելի շատ եղավ կորուստների տարի, քան ձեռքբերումների, ասել է Հայաստանի երիտասարդ Yezidiների ասոցիացիայի նախագահ Սայիդ Ավդալյանը։ Yezidiների համար աղետաբերը եղել Իսլամական պետության գործունեությունը։ 2014 թվականից մինչ օրս Իսլամական պետությունը շարունակում է Yezidi ժողովրդի նկատմամբ իրականացվող ցեղասպանությունը, մակի տվյալով գերության մեջ է 3500 Yezidikin ու երեխա։ Սայիդ Ավդալյանի խոսքով Yezidiները այսօր էլ շարունակում են մնալ հումանիտար աղետի մեջ։ Անցնող տարվա ձեռքբերումներին անդրադառնալով Հայաստանի երիտասարդ Yezidiների ասոցիացիայի նախագահը առանձնացրել է Ռուսաստանում բացված համաեզդիական առաջին արբանյակային հեռուստանկերությունը, սեպտեմբերին էլ Ռուսաստանի Դաշնության բոլոր եզդիական կազմակերպությունները միավորվել են, ստեղծելով համաեզդիական կոնգրես։ Մայիսի 25-ին 2016 թվականին Երևանի քաղաքապետարանի կողմից ընդունվեց որոշում, համաձայն որի Ավան վարչական շրջանի Շահումյան փողոցի 4-րդ նպանցքը անվանակոչվեց Yezidi ազգի ազգային հերոս Ջահանգիր Աղայի անունով։ Սա Yezidiական համայնքի նպատակն էր, երկար ժամանակ Yezidiական համայնքը դիմել էր քաղաքապետարանին, որպեսզի Ջահանգիր Աղայի ներդրումը վաստակ մայիսյան հերոսամարտերում հայոց պետականության գերտման գործում չմոռացվի և արդյունքում Երևանի քաղաքապետարանը մայիսի 25-ին դրական որոշում տվեց։